Kristallayın Hamovcur Patmakan Ahpürits. Բարձրացնենք մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի YouTube-յան էջով եւ նաեւ Անժելա Թոմասյան YouTube-յան էջով իմ հյուրն է Վորոդյա Հովանեսյանը։ Բարձրացնենք պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Սա իքեւի գիտություն, ես կարծում եմ ամեն շաբաթ կամ երկու անգամ առնվազն այս թվերը պիտի ներկայացնեմ, որ դուք հանկարծ չմոռանաք, որտեղ այսօրվա իշխանությունը ամեն ինչ անում է, որ մենք սա մոռանանք։ Թուրքին է հանձնված Արցախի 75%-ը, այս իշխանությունը հրաժարվել է Արցախի Հանրապետությունից, այսինքն ամբողջությամբ հանձնված է։ Ողջ վտանգի տակ է Հայաստանի Հանրապետությունը թուրքացման, ցեղասպանության արջև է կանգնած այս իշխանության օրոք։ Բորերը 3 իր բերանով ասված, որ միակ իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, որ ընդունել է Արցախը Ադրբեջանի մասը, դա Նիկոլի իշխանությունն է։ Սա իգիտություն ձեզ, որովհետև ես ձեզ վստահեցնում եմ, որ 10 օրից շոու է նախապատրաստվում, որպեսզի փորձեն, դուք գիտեք, որ իշխանության գալով նախկիններ ասելով Արցախն ու մեր հայրենիքը հանձնեցին, 12,000 զոհ ունեցանք, հիմա այդ նույն տրամաբանությամբ շարունակվում փորձում է, հիմա արդեն իրանք նկատել են, որ դա քիչ ազդեցություն ունի, որտեղ խայտ տարակցած էր վարկանիշ ունի հիմա Նիկոլը, այս շոուն պիտի շարունակի, բայց սա շոու չի, որտեղ գիտեք, շոու կարելի էր ասել այն ժամանակ, երբ որ թվում է, թե հիմա քիչ թե շատ բան պայմաններում ապրում ենք, բայց քանի որ մենք ցեղասպանության եւ ողբերգության եզրին ենք, սա ես դժվարանում եմ ասել, թե ինչ է սա, տականքների, ինչու՞ մի հատ էսպես գույտ, որ իրա այլանդակությունը շարունակելու է եւ քարոշական պատերազմ սեփական ժողովրդի դեմ, սեփական ժողովրդի ձեռքը բռնած։ Այո։ Իգիտություն նորից հիշեցնեմ, որ 75%-ը տվել է, վերջնական հրաժարվել է Արցախից, այդ Շեմինե կանգնած Սյունիքը, Գեղարքունիքը եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունը հանձնվել է 187 գյուղ։ Բայց եթե նկատի ունենանք, որ Արցախն էլ է հանձնել, այս ամեն ինչը կարող եք կրկնապատկել, հեռապատկել։ 9300 ընտանիք բան անտուն վիճակում են, 40,000-ից 50,000 մարդ անտուն վիճակում են, ընտանիք այդքան, այսքան մարդ, 107 դպրոց, 17 մանկապարտեզ, 161 բանկ է եկեղեցի, 591 խաչքարներ, 39 բերդ ամրոց, 4,000 պատմամշակութային կոթողներ, 12 թանգարան, 12,000 կյանք, որից հետո Նիկոլը հայտարարեց, որ Արցախը մերը չէ։ Իսկ այն հարցին, եթե մերը չէ, ապա ինչու առանց պատերազմի չհայտարարեցի, ասաց, որ դեռ ինձ կացեին դավաճան, բայց եկավ մի պահ պատերազմից տարի ու կես հետո, ասաց, ինձ կարող եք կոչել դավաճան։ Միայն դրանից հետո մնում էր, որ զոհացների ծնողներն ասել, եթե դու ընդունեցիր դավաճան, չէ, ուրեմն պիտի ոչ եւ առողջ վերես մեր որդիներին, որտեղ հանուն այդ բարի իր համար, դու տարար 12,000 երեխայի մորթեցիր, սիմվորների, սպաների մորթեցիր, որ չասեն, հիմա եթե դու ընդունում ես, որ այդտեղ որևէ հանցավոր բան չկա կամ որևէ վիրավորանք չկա, դու դավաճան ես, կարող եք իրեն ասել դավաճան, մնում է հաջորդ քայլը, ես ուղղակի զարմանում եմ, թե ծնողները օրինակ ինչու չեն գնում եւ պահանջել, ասել, դե ոչ եւ առողջ դուր իմ որդու, որտեղ դու եկար հասարեն Շեմին, որ Արցախը հանձնեցիր, սա ձեր բարեկամ բորերն է ասել, այնպես որ ձեր բոլոր այս կապիկություններն ու այլանդակությունները, այլասերազր սեղանումները, ի դեպ Ալեն, այն բան Շեմին ես ասել, որ անգամ գերազան, ինքդ քեզ որ գերազանցում ես, դա ոչինչ, բայց ձեր այլանդակ տակակ Շեֆին ես անգամ գերազանցում շատ ակամ, ես հասկանում եմ, այսպես բոլորի բան կարկակտը ոտքերի տակ ընկած ես, նպաստում ես ու չգիտես արդեն ինչ դուրս տաս, ասում ես, որ նա Արցախը մենք միակնենք, որ Արցախը բերեցիք բանակցությունների սեղան, այ այլանդակություն, այ չգիտեմ ինչի ծնունդ, Արցախը դու հաչում եք, ասում եք հանձնել ենք Ադրբեջանին, դա Ադրբեջան է, Արցախը Հայաստան է եւ վերջ կարգախոսը, չգիտեմ քանի միլիարդի դիմաց հիմա դարձել է, Արցախը Ադրբեջան է եւ վերջ, եւ ասում եմ, գիտեք, այն որ ասում են
Պորնոկությունն էլ սահման ունի, այլասերվացությունը սահման ունի, տականկությունը սահման ունի, բարյազրծությունը Պաստորեն ճիշտ է, որ այլանդակությունը անբարոյականություն իսկապես սահման չունի։ Սա իրենք դե հող են, ես չգիտեմ, իրանք մտածում են ինչ-որ դեբիլոիդների ազգ է մեր ազգը, բայց մեր ազգը հասկացանք, մոլորված ա եղել, խաբված ա եղել, ինչ-որ բան արել, բայց ոչ այդ աշճան, էլի որ մի կիսա անգրագետ, տգետ, մի հատ փողոցից քերած թափթփուկի ինչ-որ բաներով առաջնորդվի, և ես ամեն ինչ պարզ ա, իրանք նախապատրաստում են, որ ամսի 20-ին մի հատ ինչ-որ շոու պիտի անեն, քնիչ հանձնաժողովում պիտի ինչ-որ բաներ հարցեր իրենք լսեն, և պիտի փորձի ասել, թե սա է մեղավոր, նա է, դու գլխավոր ժամանատարն ես եղել, դու ասել ես, մենք տարածաշրջանի սահմանադրությամբ քաղաքական և ռազմական բոլոր որոշումները իրականացնում է վարչապետը, գերագույն հրամանատարը, ամբողջ ինֆորմացիային տիրապետել եք դուք, ձեզ կվռնդեն, պետությունը չի գործանվի և հաստատ բոլոր փաստերը հրապարակ կգան, սկսած են զինվորներից, սպաներից, որ վերջին իրանց բոլորի այսպես բաները, որ ծնողներին ուղված, որ դավաճանված ենք մենք, որ մեզ պարտադրում են հետ քաշվել, չկռվել, հրաժարվել, որ զենքը պիտանի չի եղել, այս ամեն ինչը բացահայտվելու է, բայց ես չգիտեմ, սա ում համար է բացահայտվել, թե ամեն ինչ այնքան պարզից և պարզից պարզա, որ այս պատերազմը ծախված էր, երկիրը դավաճանված էր և այդ ամեն ինչի գլխին, ով էր կանգնած, հիմա թե ինչ շոուներ կան, ում համար կան, ինչ կանի, այլևս գիտեք, ես կարծում եմ պարոն Մարտիրոսյան, որևէ մեկի ինչ-որ բան բացատրելու բան, հիմա ժողովուրդ ջան, եթե դուք ինքնակամ ընտրել եք այն ճանապարհը, որ պիտի գան ձեր տանը ձեզ մորթեն, եթե դուք ջայլանպես դուք քաղաքական ճանապարհ, որ իբրև թե հետույքս դրսում է և ես ոչինչ չեմ տեսնում, Թշնամին կգա և ձեր հետույքի տեղը կիմանա, և ձեր գլխի տեղը կիմանա, և ձեր ուղի, ամեն ինչ տեղը թշնամին իմանալը, թշնամորը պրոբլեմ չի լինելու, կաղազի ձեր գլուխը հանի և ինչ պետք է անի։ Այնպես որ այլևս ձեզ համոզել, ձեզ բացատրել, թե ինչ ամեն ձեր տեղի ունեցել, բայց այդ ամեն ինչը թե ինչ-որ սպասումը, որ մեզ հետ պիտի տեղ ունենա, մեր հայրենիքի հետ պիտի տեղ ունենա, այս ամեն ինչը դեռ հենց ընդամենը բան, այսպես բան, շորշոթներն էլ էլի, չէ՞, այդ բանի եզրին կանգնած, մենք կանգնատիկ չգիտեմ ինչի արջեն։ Ինչև է, մենք ես վիճակում ենք, ես որ առավոտ ես ինքան տհաճություն եմ ձգում, անգամ չեմ էլ կարողանում լսել Ալենին, ինձ փոխանցեցի, որ այսպիսի բաներ ա դուրս տվել, ասելով, որ մենք Արցախի հարցը այս սրբապի է, այն բարոյական։ Դուք չհանդարձակ ամենասարսափելի, որ Ալեն Սիմոնյանն ասել։ Աճում ասում եք Արցախը Ադրբեջան է, Ադրբեջանը եւ Արցախը, այո, մենք ընդունում ենք եւ միակ, ես չգիտեմ հրապարակային այդպիսի հայ չի գտնվել պատմության մեջ, եւ մարդ, որ պատրաստ է ստորագրել եւ երկրի մի մասը հանձնել միս մասին, որովհետեւ այս մյուս մասը մտածում է, որ իր բանը, իր հացը այդտեղից է, ասենք այն տխմարության արշանը, որ քո ջրային ռեսուրսը տալիս են, քո հողը տալիս են, անծայրացին Ռուսաստանը այսօր տարածքի երկրի հայրենիքի կռիվ ա տալիս, անծայրացին, սենց քարտեզի վրա չերևացող մի հատ երկրի, մի հատ տականք իշխանություն, եկեր ասում այն մի մասը տանք, որ այդ մի մասը մորթվի, որ այս մասը, բայց ես մասն էլ ա մորթվելու, շատ ավելի արագ ա մորթվելու, շատ ավելի բանը, այսպես ասած, չեքել հասցնելու, եթե իրան գիտեն Արցախի Սյունիքի ժողովրդը, գիտեն իրանց գլխին, այսեղ չեն էլ հասցնելու, միջև հասցնել, մտածեն, հասկանալ իրանց հետ ինչ ա տեղի ունենում, արդեն բանա, այս Հայաստան եզրույթն ու Հայաստան երկիրը չի լինելու, ինչև է, չգիտեմ, մենակ Աստված պայքարողին ա օգնում, Աստված այնվոր ասում այդ հրաշտներ լինում են, բնության ինքնանորոգման ուժը, էվոլյության, մենակ պայքարող մարդուն ա օգնել, եթե ձեզ ծումա, որ պիտի նստեք ու ասեք, չգիտեմ որտեղից, եպես որ ամեն մեկ իր տեղում գործունի անելու, երեք չի առաջորվանից աղմուկ է բարձրացրել ֆերմեր Տիգրան Եղոյանը, այս մարդը միշտ եղել ա պայքարի մեջ, ընդ որում և նախկինում, իշխանությունների ժամանակ եւ հիմա արդարության, իր տնտեսությունը, իր ընկերների տնտեսությունը, այդ համայնքի տնտեսությունը պահելու, պահպանելու կռիվ ա տվել Տիգրան Եղոյանը, կարծում եմ շատերը իրեն ճանաչում են։ Հիմա տեսեք, այս մարդու օրինակը ծծուն օրինակ է, ահռելի հեկտարներով արոտավայրեր են հանձնել Թշնամուն, ահռելի,
դրա մասին ազգակործանն էլ, ազգակործան պատուհասը, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն ասաց, Ազատություն ռադիոկանալի թված հարցազրույցի ժամանակ ասաց, որ միայն հո այն չի, որ իրանք եկել են այս ինչ հատվածը մտել են կրակահերթի տակ, են հիշում եք, կրակահերթի տակ են այսչափ հեկտարը, նշանակում է թողերը չեն մշակում, այդ արտավայրերը չկան, չեն կարող մանր խոշոր եւ ջրավոր առնացումներին տանել այդտեղ, այսինքն մենք գնում ենք աղքատացման երկիրը թողնելու, չէ՞ մարդը գյուղատին ինչ պիտի անի, եթե արտավայրը չկա, հողը չկա, ինչ պիտի անի, պիտի դատարկվի, երկիրը հանձնելու մի բան ճանապարհ է։ Այս սեպտեմբերյան այդ հարցակումից հետո Սյունիքի ուղությամբ, երբ որ հարցակում եղավ եւ մի շատ մոտավորապես 73 բարձունքի մասին է, չէ՞, խոսքը, որ 85 բարձունք թշնամու հսկողության տակ, չէ, թշնամի վերցրել է եւ դա նշանակում է ահռելի տարածքներ, չգիտեմ, տարբեր խավեր են ասել։ Ջրային ու ջրային ռեզերվուարները վերցրել, 85 բարձունքը վերցրել են եւ հիմա տեսեք ինչ է տեղի ունենում։ Մարտիկ Տիգրան Եղոյանը, ֆերմեր, ունի իր ձեռքի տակ 3 տարվա պայմանագիր, ըստ այդ պայմանագրի այդ արոտավայրերում կարող են մանր եւ ջրավոր առնասումները իր, իսկ ինքը տտեսություն ունի, եթե տանի արոտավայր։ Կանչում է խոշորացված համայնքի համայնքապետը, Նիկոլ, հետո չասես, որ ես տեղյակ չեմ, որ մենք չգիտենք թե ինչ են անում, որ ասում ես մեծ մի հատ կովի գլուխ դեր բան գործարար կա, որ ասում են մենք յուղը տնտեսությունը զարգացել է, հատուկ քեզ համար եմ ասում, այդ կենթանակերպի չգիտեմ որ նշանի արարած, այս մարդկանց կանչում են, ասում են այս պայմանագիրը դիմ ասես շփրտում ենք մի կողմ, այս արտավայրը մերն է, եթե ձայն կհանես արի մի բան պայմանավորենք, չէ, ուրեմն գնա գրողի ծոցը, դրա հետևանքով 58 գլուխ մանր եւ ջրավոր առնասում սատկել են։ Սա իգիտություն նրանց, որ ասում են ինչ-որ բան տանք, որ լավ ապրեք, երբ որ ինչ-որ մի բան տալիս եք, այ չգիտեմ ինչի ծնողներ, սա նշանակում է այնտեղ տնտեսությունը պայթում է, չէ, մանր եւ ջրավոր առնասումները պայթում են, կարտոֆիլը չի լինում, սերմացու չի լինում, բերքը չի լինում, միսը չի լինում, ու դու սատկում եք այստեղ Երևանում վեր են գած, ես չգիտեմ էլի, ասենք դեբիլության ինչ աշխա պիտի լինի, որ դու ասես կո երկիրը տաս, որ դու լավ ապրես, չկա այդպես բան, մարդկությունը չունի այդպես բան, չկա այդպիսի բան, ես չգիտեմ, եղելա այդպես մեկ ասի 10 երկիրը, որ դու լավ ապրես, այս օրինակը տվել է արոտավայրը, հիմա խլում են մարդկանց ձեռքից իրանց եղած հողը, արոտավայրը, եւ դրա հետեւանքը այս մարդու տնտեսությունը պայթելու է, այս մարդու, չգիտեմ, մանը երջերավար առասումները սատկել են, դա շարունակվելու է եւ դա տարածվում է ողջ համայնքի վրա, դա կլինի Գեղարքունքի ժողովուրդ, լավ եք լսում, այն որ ազգակործան պատուհասին ձայն եք տալիս, Սյունեցիներ, լավ եք լսում, բայց ամենալավ ուշադին լսեք, ի՞նչ մի ասում վերընկացնել, Արարատում վերընկացնել, Երևանում վերընկացնել, որ ձեզ թվում է թե ձեզ հետ ոչ մի կապ չունի, հիմա նորից մեկ անգամ եւս ես ասեմ, որ այդտեղից դիմում եմ, որտեղ չասեն, չգիտենք, Նիկոլ, անձամբ քեզ, այս մարդիկ անպաշտպան ման վիճակում են, այս մարդիկ իրանց եղածը կորցրել են, շարունակում են մնացածը քո մարսպետը, քո խոշորացված համայնքի համայնքապետը, խլում են այս մարդկանց ձեռքից եղած չեղածը, դա է կոչվում, ուրիշ բառը չէ, դա նա խլել, այն որ ասում եք բանա տիրում, ուղղակի մեր բախտը գիտեք ինչի չի վերել, որ Նիկոլն ման միゃ լիր անդիմադիր չունենք, որ այս հարցը չուտ չկա, այս ժողովուրդը այսօր բառնովացում չունի, առաջնորդ չունի, պայքարող չունի, հիմա ես չգիտեմ, եթե այսպես շարունակվեց, ուրեմն մենք պիտի ընդունենք, որ երկու ճանապարհ ունենք, կամ չոթեչո կազմը գնա ինչ-որ մեկի քտրի ասի, արի մեզ պահի, տեր կանգնի, կամ էլ վիզս է սպասի, միչա թուրքը գա որդի, չկա, եթե չի ծնվում, 5 տարի այդ առաջնորդը չի ծնվում, ինչ որ առաջնորդներ կան, այդ առաջնորդներին մենք էլ խնդրում, աղաչում ենք, ասում ենք ինչ կլինի, եկեք, դուք տեսնեք էլ ինչ բան, առաջնորդի խնդրը, բայց ես արդեն աղաչում ենք, որ գամից առաջնորդի, հա, տենց այդպես է եղել, ես ուզում հասկանալ էլի, որ հիմա ես ուզում եմ, իբրև թե առաջնորդ ունենք, մի առաջնորդը նեղված, հա, այն ուստենը չգիտեմ եսիմ ինչ են, Արուշն էինք ասում, ես Արուշ ջան, ի՞նչ ես անում, Սյունիքը տալիս է, Սյունիքը ձեր համար կռիվ էինք անում, այ հաստա գլուխ չգիտեմ ինչ, քաղաքապետեր եք, մարզպետեր եք, իբր ընդդիմադիր պայքարի մեջ, ի՞նչ եք անում, հա, տալիս է Սյունիքը, հիմա ի՞նչ եք անում, գործերն եք դասավորվում է, թուրքի հետ է ազգակործանից, ի՞նչ եք անում,